Աուդիտորների պալատի նախագահ տնտեսագետ Նաիրի Սարգսյանը մեր տաղավարում է, պարոն Սարգսյան, անչափ շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք եկաք մեր տաղավար։ Վերջերս նախորդին հրապարակվեց խոշոր հարկատուների ցանկը, որոնք 2017-ի համեմատ մի քանի անգամ ավել հարկեր են մուծել պետությանը, մի դեպքում 1.7 անգամ, մի դեպքում 1.2 անգամ, մի ուրիշ դեպքում 5-6 անգամ։ Ինչի մասին է սա խոսում առհասարակ։ Սրանք կարևոր արձանագրումներ են, թե ոչ։ Նախ բավականին անլուրջ է 2022-ի ցուցանիշները 21-ի 17-ի համեմատել 2017-ի հետ, սա արդեն իսկ քննարկման առարկա չի, որովհետև սովորաբար թվերը համեմատում են ընթացիկ ժամանակահատվածի թվերի համար, համադրելի ժամանակահատված է համարում նախորդ հաշվետու ժամանակաշրջանները, այսինքն 2021 թվականի թվերը պետք է համադրելի լինեն 2020 թվականի հետ եւ ոչ թե 2017 թվականի հետ։ Սա ակնհայտ խեղաթյուրված տվյալների, ինչ որ լսարանի համար նախատեսված հայտարարություններ են եւ կարծում եմ դա մեկնաբանման կարիք չունի։ Իսկ իրականում հարկերի հավաքագրումը գտնվում է բավականին վատ վիճակում։ Ինչու՞։ Օրինակ 2020 ապրիլ ամսվա ցուցանիշները եկեք հրապարակին 2022 թվականի 2021 թվականի համեմատ։ Ուրեմն հավաքագրվել է 632 միլիարդ դրամ ընդհանուր հարկ, որից թվերը ես մի քանի հատ վերել իմ հետ 185 միլիարդ դրամը ավելացված արժեքի հարկն է, որից ներմուծման ավելացված արժեքի հարկը կազմել է 105 միլիարդ դրամ։ 2021 թվականի համադրելի ժամանակահատվածում ավելացված արժեքի հարկը հավաքագրվել է 154 միլիարդ դրամով, այսինքն մոտավորապես 30 միլիարդ դրամ ավելի պակաս, որից ներմուծումը 85 միլիարդ դրամ ներմուծումից հարկը։ Այսինքն սա եթե 105 միլիարդ դրամի հետ եք համեմատում, 20 միլիարդ դրամ ավելացել է ներմուծման հաշվին։ Սա ակնհայտ է, չէ, որ ներմուծման ավելացումը պայմանավորված է ռուս-ուկրաինական պատերազմով, երբ որ արևմուտքից ապրանքները ներմուծում են Հայաստանի Հանրապետություն եւ արտահանում են Ռուսաստան կամ հակառակ Ռուսաստանից ներմուծում են արտահանում են արևմուտք, սա ժամանակավորապես ներմուծման ընթացքում մաքսային մարմիններին կամ ԵԱՏՄ երկրներից հավաքագրվող ավելացված արժեքի հարկի գումարն է, որը ենթակա է հետ վերադարձման տնտեսվարող սուբյեկտներին։ Այսինքն ստեղծված է խապկանք, այս պահի դրությամբ պետական բյուջեը մուտքագրվում գումար, որը մեկ ամիս հետո ենթակա է հետ վերադարձման։ Ընդ որում, շատ մանր տառերով հաշվետվության վերջում գրված է, որ այստեղ ներառված չեն հետ վերադարձված ավելացված արժեքի հարկի գումարները։ Այսինքն, երբ որ աղյուսակին շատ մարդիկ ծանոթանում են, ներքևի են փոքր տառերով գրածները վստահաբար ուշադրության չեն արժանացնում։ 10 միլիարդ դրամ ուրեմն հավաքագրվել է աճը եղել է գնաճից, ընդ որում, եթե մենք ֆիքսում ենք, որ գնաճը կազմում է 8.4%, իսկ այդ 10 միլիարդ դրամի աճը կազմել է 5.4%, այսինքն դուրս է գալիս, որ ընդհանրապես ավելի թեր հարկային պլանի թերակատարում ենք ունեցել։ Հաշվի առնելով 2022 թվականի էլեկտրաէներգիայի, գազի, ջրի թանկացումները, որոնք որ չէ, իրենց թանկացման հաշվին պետք է ավելի շատ հարկեր գեներացնեին։ Հաշվի առնելով վառելիքի թանկացումը, ընդ որում այն սեզոնին, այն ժամանակահատվածում, երբ որ գյուղատնտեսության ակտիվ շրջան է ենթադրենք, նույն դիզելի առումով մենք ականատես եղանք ահռելի գնաճի։ Այս ամեն ինչը հաշվի առնելով, երբ որ համադրում ենք նախորդ ժամանակահատվածի հետ, նորից կրկնում եմ եւ պնդում եմ, մենք ունեցել ենք հարկերի հավաքագրման թերակատարում։ Ասել կուզեք, սա պարզապես մանիպուլյատիվ տվյալներ են, որոնք խապկանք են ստեղծում, որ հարկահավաքությունը իրականացում է լավ։ Ասում եմ, այո, մանիպուլյացնում են եւ ինչ որ լսարանի, ինչ որ նպատակից ելնելով կեղծ տվյալներ են հրամցնում։ Բայց ինչ լսարանի սա կարող է հավատալի կամ չգիտեմ ինչ արդյունքներ կարող է ցանկալի արդյունքներ կարող է գրանցել հրապարակողների համար։ Դեք շատ դեպքերում, այսինքն պայմանական Դավիթ Գրիգորյանը հավատալու է, որ ամեն բան ֆանտաստիկ է։ Չեմ կարող ասել։ Իրականում չեմ կարող ասել, որովհետեւ adekvat մարդը այդպիսի հայտարարություններով հանդես չի գա։ Այսինքն ես դժվարանում եմ բացատրել այդ մարդկանց շարժառիթները մտածելակերպ, որովհետև ես ինքս չեմ ընկալում ինչի համար կարող են այսքան ստել, այսքան խաբել։ Պարոն Սարգսյան, այստեղ առաջին տողում Զանգեզուրի պրոնզամոլիբդենային կոմբինատին վերաբերող թիվն էր, որ ահագին ավելացել է 2017-ի համեմատ։ Մենք գիտենք, որ
հեղափոխությունից հետո ահագին ինտրիգներ հյուսվեցին պղնձամոլիբդենային կոմբինատի շուրջ, այնտեղ որոշակի տոկոսներ կային, որոնք վերադարձվեցին պետությանը, արդյոք սա այդ կոնտեքստում է պետք դիտարկել, որովհետև առաջին տողում որպես ամենախոշոր հարկատու հենց պղնձամոլիբդենային ավելի շուտ է ցանկում առաջինը հենց պղնձամոլիբդենային գործարաններ նշած։ Ինչ եք կարծում, սա քաղաքական երանգ ունեցող բան է, թե Երկու ֆակտոր եկեք նշենք, քանի որ ավելացված արժեքի հարկի վրա շատ խորացանք, հենց իմ դուրս գրած թվերից մեկն էլ դա էր։ Պետական турքը հավաքագրվել է, բայց 2022-ին ունեմ 34 միլիարդ դրամ առաջին 4 ամիսների ընթացքում, ինքը մոտավորապես կեսից էլ ավելի ամբողջ 2021 թվականի հավաքագրվածից։ Կհիշեք, երբ որ 2021 թվականին այո օրենսդրական փոփոխություն տեղի ունեցավ եւ ռոյալթիները որպես հարկատեսակ բարձրացվեցին բավականին եւ պետական турքը հանքարդյունաբերության բարձրացվեց եւ այստեղ իրականում պետական բյուջե բավականին մեծ գումարներ մոտակագրվեցին։ Այնուհետև գումարած դրան, որ կհիշեք պղնձի միջազգային գների, երբ որ մոլիբդենի միջազգային գների երբ որ բարձրացան, բնականաբար սա նաև ազդում էր շահութարկի տեսքով արդեն հավաքագրվող հարկի վրա եւ ազդում էր պետական բյուջե մուտքագրվող հարկերի ավելացման վրա։ Ուրեմն, երբ որ տեղի ունեցավ ինչ-որ քաղաքական պրոցեսներ, ինչ-որ մութ պատմություններ, որի արդյունքում կառավարությունը դարձավ որոշակի բաժնեմասի տնօրինող եւ սեփականատեր, այս դեպքում նորից հետ ողորիմայի օրինագիծը ներկայացվեց ազգային ժողով եւ հիմնավորում բերվեց, որ փաստորեն ձեռտու չէ այսքան հարկ գանձել այս ընկերություններից, այո դա կարող է կապված լինել նույն կառավարության, չէ՞ որ հարկը նույնպես ազդում է կառավարության մասնաբաժնի այդ դիվիդենդի վրա։ Բայց հարկերի հավաքագրման վրա այո նաև ազդեցություն է ունեցել պղնձամոլիբդենային կոմբինատներից հավաքագրվող գումարները։ Մի շատ կարևոր բան, ձեզ համար տարօրինակ չէ, որ այս խոշոր հարկատուների շարքում չկա որևէ բարձր տեխնոլոգիական ֆիրմա, որևէ հավելյալ արժեք ստեղծող ֆիրմա։ Մենք խոսքը այս ամբողջ ցանկի մասին գնում է կամ հանքարդյունաբերության, կամ բանկերի, կամ ծխախոտ արտադրող ընկերությունների մասին։ Արդյոք պետությունները միջազգային հարթակներում ըստ հարկեր վճարողների տողերի կարող են պատկերացում կազմել Հայաստանի մասին։ Սա վարկանիշի վրա մեր ազդում է, թե ոչ։ Ես ձեզ ավելի վատ բան ասեմ ու հարցին պատասխանեմ։ Բացի ծխախոտային եւ հանքարդյունաբերության ու որոշակի հանրային ծառայություններ մատուցող կազմակերպություններից, նաեւ խոշոր հարկատուների ցանկում տեղ են գտնում բոլոր նախարարությունները, պետական կառավարչական հիմնարկները եւ նախինում նման բան կարծես չկար, այս նոր տենդենսը։ Վերջերս ավելի բարելավել են իրենց դիրքերը, օրինակ երբ որ ժամանակին պաշտպանության նախարարությունը կարող է լինել 10-րդ հորիզոնականում, այժմ կարող է հայտնվել 3-րդ հորիզոնականում։ Կարող են փոփոխվել, բայց սա, գիտեք, սա անլրջություն է ուղղակի։ Եվ զարմանալի չէ, վերադառնալով հարցին, ասեմ, որ զարմանալի չէ, որ չկան այո արդյունաբերական կազմակերպություններ կամ արդյունք ստեղծող կազմակերպություններ, որովհետև պետությունը չի ստեղծում խթանող միջոցներ։ Եվ ինչու ենք առավոտից իրիկուն, ինչու՞մն է կայանում մեր կռիվը, որ պետության տնտեսության ողնաշարը դա արտահանելի հատվածի արդյունաբերական ճյուղն է կամ ներմուծմանը փոխանցող տեղական արտադրության զարգացում, որը մենք չունենք։ Ինչու ենք մենք այսքան մեծ կախվածության մեջ գտնում համաշխարհային տնտեսությունից։ Ինչու է ցանկացած համաշխարհային փոքր միջադեպերը այսքան ազդեցություն թողնում Հայաստանի տնտեսության վրա։ Գնաճի տեսքով, մատակարարումների, խափանումների տեսքով եւ այլ շատ կոմպոնենտներ ու ազդեցություններ կան այդտեղ։ Եթե պետությունը չի ստեղծում խթանող միջոցներ, եթե պետությունը նույն հարկադրույքով է հարկում առևտրին եւ արտադրողին, ծառայություն մատուցողին, ապա մենք ինչ ակնկալիք կարող ենք ունենալ։ Իդեպ հենց հայեցակարգը հարկային ամբողջ պետական եկամուտների քաղաքականության ամիսներ առաջ գրել նորից ուղարկել ենք ֆինանսային նախարարություն, որ ուշադրություն դարձրեք։ 30 տարի հարկային համակարգը չի փոխվել։ Պետական եկամուտների քաղաքականությունը 30 տարի նույնն է։ Դուք դժգոհում եք նախորդներից, նախորդները դժգոհում են ձեզանից, բայց որևէ մեկը որևէ բան չեք նախաձեռնում։ 30 տարին բավարար չէ, որ դուք հասկանաք պետության հարկային կամ եկամտային քաղաքականության այս մոդելը չի արդարացնում։ Լավ, որն է լավագույն փորձը, լավագույն մոդելը, պարոն Սարգսյան, որն է։ Լավ, աշխարհում ի վերջո հաջողված մոդելներ կան, չէ՞, որ մենք կարող ենք կիրառել Հայաստանում։ Որն է դժվար, որ օրինակ մեր կառավարությունը իր տնտեսական կամ ֆինանսական հատվածին ուղղակի ուսումնասիրելու այդ լավագույն փորձը, բերելու Հայաստան ներդնելու եւ զարգացում ապահովելու։ Գիտեք, ներկա ինֆորմացիայի այսքան հասանելիության դարաշրջան նույնիսկ պետք չի ուղարկել։ Լավ, փորձ վերցնելու համար գոնե ուղարկել։ Բայց շատ քիչ են պետությունները, որոնք որ վերջին տարիներին զարգացում ապրել, այսինքն շատ վաղ շրջաններ չգնանք։ Չինաստանը, Սինգապուրը, Ճապոնիան, Իսրայելը եւ այլն։ Մի քանի պետություններ են, Հարավային Կորեան, որոնց ուսումնասիրությունը ցույց է տալիս, որ ընդհանրեն մարդիկ ստեղծել են որոշակի հարկից ազատված զոնաներ, որտեղ խթանել են
Ազատ տնտեսական գոտիներ, ազատ տնտեսական գոտիներ, որտեղ նաև իրենց աշխատակազմին ադապտացրել են աշխարհում տեղի ունեցող փոփոխություններին, կրթել են նույն օրինակ, չգիտեմ, նորագույն հաստոցներով, նորագույն տեխնոլոգիաներով աշխատանքին ադապտացրել են նրանք արդեն, եւ սա նրանց բերել է հաջողություն։ Շատ դեպքերում իրականացրել են պետական սուբսիդավորումներ, ընդ որում նպատակային թիրախավորված, հաշվարկված ու փաստարկված, եւ սա տվել է արդյունք։ Հայաստանի Հանրապետությունում սա տեղի չի ունենում։ Եվ գիտեք, շատ ընդհանրապես ազատական տնտեսություն ունեցող երկրներում երկու գործիքակազմ կա՝ հարկաբյուջետային քաղաքականություն, դրամավարկային քաղաքականություն։ Նոր հեծանիվ պետք չի օրինել։ Կամ պետք է հարկերից ազատես, զուգահեռ իհարկե պետական ծախսերով խթանես տնտեսությանը, երկուսը միասին կամ առանձին, կամ պետք է դրամավարկային քաղաքականություն, այսինքն փողի առաջարկ ապահովես։ Այս երկուսից մեկը պետք է անես, այլ բան չես կարող իրականացնել։ Հիմա մեր մոտ ամբողջությամբ ձախողված է եւ հարկաբյուջետային քաղաքականություն, եւ դրամավարկայինը չեմ կարող ասել ամբողջությամբ ձախողված է, ամեն դեպքում կենտրոնական բանկը որոշակի պրոֆեսիոնալ աշխատանքներ կատարում է։ Բայց երբ որ նրանք միասին սինխրոն աշխատանք չեն իրականացնում, արդյունքը լինելու է այս աղետալի վիճակը։ Գանք ազատ տնտեսական գոտին իդեպ շատ հետաքրքիր թեմա է, որ շատերն են Հայաստանում իդեպ խոսել, անգամ Երևանի վարչական շրջաններից մեկ, օրինակ երազգործանելին տարածքն էին առաջարկում դարձնել ազատ տնտեսական գոտի որոշ ընկերությունների համար ու Հայաստանը կարծես դրան չգնաց։ Մենք ունենք անգամ մարզեր, որոնք շատ նոսր բնակեցված են եւ իրապես ներհոսքի մարդկանց ներհոսքի խնդիր ունեն։ Խոսքը եւ Սյունիքի մարզի մասին է, եւ Վայոց ձորի մասին է։ Վայոց ձորում առհասարակ 40-45 հազար բնակչություն կա, ինչ խայտարակություն է մեզ համար։ Որն է խնդիրը, որ պետությունը այդ օրինակ ազատ տնտեսական գոտին չի սարքում, սա ահռելի ռեսուրսներ է պահանջում, թե այլ խնդիրներ կան, որ այդ ինչ է ի վերջո, պիտի հայտարարվի, որ դա ազատ տնտեսական գոտի է, ինվեստորների համար լավագույն պայմանները ստեղծվեն, այդտեղ օրինակ որոշակի զարգացումներ ունենալու համար, որն է հարցը։ Պետք է երկխոսության գնալ ինվեստորների հետ, առաջին հերթին։ Մենք չունենք այդ երկխոսությունը։ Մենք ունենում ենք ուղղակի ռեկլամի մակարդակի հանդիպումներ, բանակցություններ հրապարակելու համար, լրատվամիջոցներով ցուցադրելու համար եւ դրան չեն հաջողվում գործուն քայլերը։ Աշխարհը այնքան արագ է փոխվում, որ չկա այլևս դասական, տնտեսագիտական հստակ կանոն, որ այսքանը իրականացրեցիք, ուրեմն հաստատ տնտեսությունը կզարգանա։ Այո, կան որոշակի հիմնարկություններ, որոնք պետք է պարտադիր իրականացվեն, կան որոշակի այլ երկրների փորձից վերցրած միջոցներ, մեթոդներ, որոնք կարելի է օգտագործել, բայց դրան զուգահեռ նաև պետք է գնալ ներդրողների ցանկությունները։ Ինչ են ցանկանում ներդրողները։ Կա մի շատ պարզ ճշմարտություն։ Ցանկացած բիզնեսի թիվ 1 նպատակը նվազագույն ծախսերով կամ ներդրումներով առավելագույն արդյունքի ապահովումն է, այսինքն բարձր շահույթների ապահովումն է։ Բարձր շահույթների ապահովման համար ընդհանրապես պետք է վերցնել կազմակերպությունների ֆինանսական հաշվետվությունները, բալանսը, հաշվապահական հաշվեկշիռ ասածը եւ իհարկե ծախսային, գնալ ծախսային հոդվածներով, ինչ ծախսեր են կատարում, որ ծախսերի վրա պետությունը կարող է ազդեցություն ունենալ։ Օրինակ, նպատակահարմար է, որ աշխատավարձի գծով ծախսի վրա պետությունը ազդեցություն գործի, այսինքն պետությունը նպաստի, որ հայը Հայաստանի Հանրապետության քաղաքացին ստանա ցածր աշխատավարձ։ Ոչ, իհարկե պետք չի։ Կարող է հարկերով խթանել։ Այո, կարող է։ Ինչու՞ չի իրականացնում, չեմ կարող ասել։ 15 օր առաջ դիմել եմ նամակով 6 հասցեատիրոջ՝ վարչապետին, էկոնոմիկայի նախարար, ֆինանսների նախարար, պետական եկամուտների կոմիտեի նախագահ, ազգային ժողովի տնտեսական հարցերի հանձնաժողովի նախագահ եւ փոխնախագահին։ Եվ առաջարկում եմ, որ Հայաստանի Հանրապետությունում 2014 թվականից գործում է սահմանամերձ համայնքներին հարկից ազատելու մասին օրենքը, բայց այնքան վատ օրենք է, որ ավելի ձեռնտու է, ավելի շահութաբեր է կազմակերպություն աշխատի Երևան քաղաքում, քան գնա սահմանամերձում աշխատի։ Պատկերացրեք, անվտանգային խնդիրները միայն եթե համադրում ենք Երևան եւ սահմանամերձի հետ, արդեն իսկ որևէ ներդրող որոշում չի կայացնի, որ սահմանամերձ համայնքում գնա ներդրում իրականացնի։ Վայոց ձորը նշեցիք, Վայոց ձորում որևէ մեկը կգնա ներդրում կիրականացնի, եթե չունենա անվտանգային հիմնախնդիրներին փոխարինող փաստարկված շատ լուրջ պատճառ, իհարկե չի գնա։ Եվ քանի որ մենք չունենք էկոնոմիկայի ոլորտը կառավարող մասնագետ, մենք չունենք կառավարությունը, այսինքն կառավարության ղեկավարը եւ իր խորհրդատուները չեն հասկանում ընդհանրապես եւ մասնագիտական համայնքների եւ բիզնեսի հետ երկխոսության չեն գնում, ասածները չեն լսում, արդյունքը սա է լինելու։ Գիտեք, ինչքան 3-4 տարի երևի մոտավորապես այս իշխանության գալուց մենք կռիվ ենք տալիս միկրոձեռնարկատիրությունների համակարգի վերանայման վերաբերյալ։ Դուք պատկերացնում եք, կառավարությունը խթանում է առևտրի զարգացումը, ազատում է հարկերից, արտադրության արդյունաբերությանը որևէ խթան չի տալիս։ Այսինքն սա
հիվանդության է նման, ոչ թե չհասկանալու, անկրթության կամ փորձի բացակայության, այս է հիվանդության է նման, որովհետև ցանկացած տնտեսությունից չհասկացող մարդ, եկեք գնանք յուրաքանչյուր գյուղ, ով չունի տնտեսագիտական կրթություն, ով ընդհանրապես չունի բարձրագույն կրթություն, եկեք հարցնենք, առևտուրն է լավ թե արդյունաբերությունը։ Պատասխանը միանշանակ է արդյունաբերությունը։ Այսինքն օրենքով մենք ազատում ենք առևտրին հարկերից, արդյունաբերությանը հարկում ենք, հետո ուզում ենք, որ մեր տնտեսությունը զարգանա, որտեղից պիտի զարգանա։ Պարոն Սարգսյան, եւ որոշակիորեն ամփոփելով շատ կարեւոր բան է, որ Հրապարակությունը 2018-ից հետո, հեսա բոլորը կսկսեն աշխատել սպիտակով, բոլորը իրական աշխատավարձները ցույց կտան, բոլորը իրական ծավալները արտադրանքի ցույց կտան, ըստ այդմ իհարկե հարկերը կբարձրանան եւ այլն, բայց մենք նման բան չնկատեցինք։ Ինչպես նախկինում գուցե գրանցված աշխատողների թիվը ավելացավ, բայց մենք հասկանում ենք, որ այդ մարդկանց միշտ գրանցում են մինիմալ աշխատավարձով, դրա փոխարեն արդեն սևով տալով 4-5 անգամ ավել աշխատավարձ։ Արդյոք պետությունը չունի որևէ լծակ հետևելու այս գործընթացներին եւ արդյոք սա կարգավորելով մենք չենք ունենալու իրապես հարկահավաքության հստակ աճ։ Տեսեք, ձեզ են մանիպուլացնում։ Այսինքն իրանք հայտարարում են միայն մի նոտան։ Ինքը բաղկացած է երկու նոտայից։ Կա շատ պարզ մաթեմատիկական հաշվարկ։ Եթե աշխատավարձը գրանցվում է կամ աշխատողը գրանցվում է, եկամտային հարկը վճարում է նույնությամբ շահութարկից այդքան նվազում է։ Այսինքն պետական բյուջե մտնող խողովակների հոսքը կրճատվում է X գումարով, մյուս խողովակով այդ նույն իսկ գումարով մուտք է լինում։ Այսինքն պետական բյուջեի եկամտային մասի աճ էստեղ ուղղակի միամտություններ ակնկալել է, չէր կարող ի սկզբանե նման կերպ լինել։ Սկզբից եթե կհիշեք, կառավարության ղեկավարը հայտարարում էր, որ Հայաստանում աննախադեպ աշխատատեղերի աճ էր եղել եւ այլն, բազմաթիվ անգամ գրանցվածներն էին քննադատությունից հետո խոսքը որոշակի ճշգրտեց եւ ասես գրանցված աշխատատեղերի էր։ Գրանցված աշխատատեղերի աճը, եթե նայում ենք իրավական տեսանկյունից, դիտարկում ենք այս տեսանկյունից, ապա այո, նորմալ է, որ օրենքի խախտում տեղի չունենա։ Բայց եթե նայում ենք պետության եկամուտների հավաքագրման տեսանկյունից, ապա մեր համար չկա տարբերություն։ Պետական բյուջեի եկամտը հարկը մտա, թե շահութը հարկը մտա, ի՞նչ տարբերություն։ Նույն գումարն է մտնում։ Այսինքն սա եւս մանիպուլյատիվ է եւ գիտեք, շուկան շատ դեպքերում շատ ավելի լավ է կարգավորում, քան պետությունը։ Ինչի որովհետև մենք գիտենք այսօր աշխատակազմին անհրաժեշտ է գրանցված աշխատավարձի ամբողջական հայտարարում, վարկերից օգտվելու համար շատ ավելի մատչելի պայմաններով եւ այլն։ Այստեղ կառավարությունը գլուխ կովելու, առավել եւս գովազդվելու իրավունք ընդհանրապես չունի։ Տխուր արձանագրում էր պարոն Սարգսյան, եւ ամփոփելով իհարկե, ինչպիսի քաղաքականություն պիտի իրականացնի պետությունը, որպեսզի այդ հարկերը ոչ թե արդյունքների արձանագրման ժամանակ ոչ թե մանիպուլատիվ թվեր տեսնենք, այլ իրական աճ տեսնենք։ Արդյոք այս մանիպուլատիվ թվերը հնչում են, որովհետև իրականում տնտեսությունը լավագույն վիճակում չէ, մենք ունենք արտաքին կոնֆլիկտ, մենք ունենք ներքին կոնֆլիկտ, մենք ունենք ներքին լարվածություն, ներքին ռազմական լարվածություն մեր պետության սահմաններին եւ գուցե սա է պատճառը, որ հնարավոր չի լինում տնտեսությունը զարգացնել, հետեւապես ավելի շատ հարկեր հավաքել, հետեւապես ավելի շատ գումարներ ծախսել եւ կապիտալ ոլորտում եւ տնտեսության զարգացման համար եւ չգիտեմ արտոնություններ տրամադրելով եւ այլն, որն են առանցքային ուղղությունը, որի լուծմամբ պետությունը կարողանա հարկերի հավաքումը իրականացնել ավելի արդյունավետ։ Առաջին հերթին պետք է կառավարությունը ունենա համարձակություն։ Որևէ կառավարություն այսքան ժամանակ չունեցել համարձակությունը։ Ոչ, տնտեսական ռեֆորմներ իրականացնելու։ Բոլոր կառավարությունները գալիս են անդիմության քննադատությունից վախենալով, փորձում են յուրաքանչյուր նախորդ տարվա որոշակի մակրոտնտեսական ցուցանիշների վրա որոշակի աճ արձանագրել։ Մեզ չի հետաքրքրում, գիտեք, մեզ ընդհանրապես պետք չէ մակրոտնտեսական ցուցանիշի աճը։ Մեզ պետք է հետքայլ կատարել, նույնիսկ գնալ մակրոտնտեսական ցուցանիշներով դեպի անկում, բայց ստեղծել նախադրյալներ արդյունաբերության զարգացման համար։ Ռազմաարդյունաբերության զարգացման ու տարբեր Հայաստանը ինչի պոտենցիալ է որ ունի։ Դա պետք է գույքագրել եւ այստեղ ռեֆորմներ իրականացնել։ Այնուհետև որոշակի ժամանակահատված հետո, երբ որ կապահովենք ներդրումները, երբ որ կունենանք ամբողջական զբաղվածության մակարդակ, օրինակ գործազրկությունը կհասցնենք 1-ից 2%-ի, օրինակ աղքատությունը կհասցնենք 3-ից 5%-ի, դրանից հետո մենք կարող ենք արդեն շեշտադրում իրականացնել հարկերի հավաքագրման։ Սա կարող է լինել 10 տարի հետո, բայց ես վստահ եմ, որ ավելի շուտ կարելի է, պայմանականորեն 5 տարվա ընթացքում կարելի է արդյունքի հասնել։ Իսկ այս կառավարությունը օրինակ փոխարեն խթանելու ավելի շատ խոչընդոտում է։ Հուլիսի 1-ից ուժի մեջ է մտնում անկախի գործառույթների մասին օրենքը, սա ուղիղ ազդեցություն է թողնում Հայաստանի ներդրումային գրավչության վրա։ Որտեղ շատ դեպքերում օրինակ ռուսական բիզնեսի մեծ մասը,
Բոլորս են վերադարձել բանակցություններից աշխատում։ այնտեղից, սիրում են մարդիկ սիրում են քեշը։ Քեշի երբ որ վերահսկողությունը սահմանում է, բանկային վերահսկողության օրինակ սահմանում է, առաջանում է կրիպտո արժույթը։ Կրիպտո արժույթը ինչ որ ձև կարողացան վերահսկել, այլ արժույթ կառաջանա եւ այլն։ Բայց խոսքս ինչու՞մն է կայանում։ Հայաստանի Հանրապետությունում մենք ներդնում ենք կանխիկի սահմանափակման օրենք, ռուսական բիզնեսին մղում ենք Թուրքիայի Հանրապետություն։ Գիտեք ինչքան մեծ ծավալ է գնացել Թուրքիայի Հանրապետությունին, այսինքն մենք խրախուսում ենք, որպիսի մեր ճշտամի երկրի տնտեսությունը զարգանա մեր տնտեսության զարգացման փոխարեն։ Սրանք փաստարկված ու հաշվարկված հայտարարություններ են, սա աններելի է ցանկացած կառավարության, ով որ կիրականացնի այդպիսի քաղաքականություն, բայց փաստացի մենք այդպիսի քաղաքականություն ենք իրականացնում։ Պարոն Սարգսյան, անչափ շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք, եկաք մեր տաղավար, ռեկորդ մեկնաբանություններ եւ բացահայտումներ իրականում արեցիք որոշ դեպքերում։ Ես մեր հեռուստադիտողներին հիշեցնեմ, որ տաղավարում հյուրընկալել էի աուդիտորների պալատի նախագահ տնտեսագետ Նաիրի Սարգսյանին, մնացեք մեզ հետ, շարունակում ենք։